Մեկ րոպեի արժեքը շատ լուրջ արժեք է։ Ինչ է ձեզ համար այդ մեկ րոպեն։ Ամեն ինչ։ Ընդհանրապես մեկ րոպեի մասին, երբ որ սկսեցի մտածել, հիմնական շեշտը դրեցի որոշումներ կայացման վրա, իսկ երբ որ ինչ-որ մի որոշում ես կայացնում, մեկ րոպե անց ազդեցությունը երևում է։ Այդ կապն է հիմնականը, այսինքն յուրաքանչյուրը պետք է պատասխանատու լինի իր որոշումների համար, քանի որ իր որոշումները ոչ միայն իր հետ են փոխկապակցված, այլև աշխարհի։ Այո, աշխարհի, շրջապատի, ընտանիքի, ընկերների եւ այլն։ Այդ ամեն ինչը պետք է լավ մտածել, թե ինչպեսի որոշում ես կայացնում, ամենագլխավորը որ մեկ րոպե անց ազդեցությունը երևում է, ինչքան պատասխանատու պետք է լինես այդ որոշման նկատմամբ։ Երբ որ շատ բարկացած ես, մեղմ ասած կատաղած, մի րոպեում աշխարհի սխալները կարող ես գործել, բայց երբ որ շնչում արտաշնչում ես, մի պահ դիմանում ես, մեկ րոպե անց դու մի տեսակ ուրիշ որակի մարդ ես։ Այո, այդպեսի բաներ կա, որ ասում մեկ րոպե սպասիր, հետո որոշումները կայացրա։ Ես այդ օրինակը գրքում վերել եմ, օրինակ նմանատիպ Facebook-յան գրառումների վրա, որ ասում եմ, որ ինչու՞ բան եք ուզում գրառեք, գրառեք, միանգամից մի հրապարակեք հրապարակում կոճակը, մեկ րոպե մտածեք, փորձը ցույց է տալիս, որ 50% պարագայում հրաժարվում են արդեն իրենցով հրաժարվում են հրապարակ, որովհետև այդ պահը էմոցիոնալ պահով, այդ պահը դեռ որ ասենց վերլուծական որոշակի բան չկա, մարդու միտքը այնքան ճկվում է, մեկ րոպեն կարող է այնքան բան վերլուծի, ինֆորմացիա հավաքի, կուտակի եւ այլն, մնում է ինքդ քեզ տիպես, որ դա անես, այլ ոչ թե ուղղակի կաղապարների մեջ դնես, որ ես ճիշտ եմ, միանգամից ծխմես, բայց պատասխանատվությունը արդեն մեկ րոպե անց ի՞նչ է սկսվել այդ գրառման տակ, դա պետք է զգալ։